Ձերքինը փոցխեր են։ Ընկերտարոնը հիմա հնձում է խոտը, դուք էլ պետք է հավաքեք եւ կույտեր անեք, լավ։ Իսկ ինչու համար ենք խոտը հնձում, ով կասի։ Որ նոր խոտ աճի։ Հնանա, կարնանք ցորենցան։ Էս բա ինչ է։ Դուք ասում եք աճի համար է, այդ Այդ իսկ դուք ասում եք, որ ինչ-որ գործեր են անում, որ չխանգարենք։ Նաև, այո, չխանգարի եւ անվտանգ լինի, որպեսզի եթե մենք այստեղ քայլում ենք, գործունեություն ենք ծավալում, որ մենք ուղղակի այն փոսը չեն դնում։ Այսինքն տեսադաշտը մաքուր լինի, սողուններին տեսնենք, հա, որտեւ երբ որ խոտը բարձվեց, չենք տեսնում։ Փոցխով աշխատել գիտենք։ Հա, շատ լավ։ Ապրես։ Փոցը ճիշտ ենք բռնում ավետ, հա՞, ճիշտ բռնիս։